Շնորհակալ եմ, պարոն Սակունց, շնորհակալ եմ հարգելի ներկաներ ժամանակ գտնելու և շարունակ միջոցառմանը ներկա գտնվելու համար։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի վանաձորի գրեսենյակին, National Endowment for Democracy հիմնադրամին մեր աշխատանքները կազմակերպելու և մեզ այս հնարավորությունը տրամադրելու համար։ Հատվածը, որը որ ես հիմա ձեզ կներկայացնեմ, կոչվում է ազգային, ակցերում պետական դիմադրող ունակության հիմքը։ Սա մի չափում է, որին ես անձամբ իմ հանրային խոսքի մեջ շատ հաճախ եմ ապելացիա անում և մեր ընդհանրապես հասարակական դաշտում շատ հաճախ են այս չափման ուրեմն ապելացիա անում, որպես այն իրավիճակի երկերից մեկը, դրա բազային ուրեմն հենքերից մեկը, որի ուղղությամբ պետք է աշխատել։ Սա իհարկե չի նշանակում, որ դիմադրող ունակության բարձրացումը կարելի է դիտարկել որպես պանացեա, որպես մեր բոլոր խնդիրների լուծում, բայց միևնույն ժամանակ կարևոր արձանագրել, որ այն անկախ զարգացման և հեռանկարի մասին մեր տարբեր պատկերացումներից, բոլոր այդ պատկերացումներում մեխերից մեկն է, հիմքերից մեկն է, անկախ նույնիսկ ուզում պետքներ, թե ինչ հեռանկար, ինչ քաղաքական լուծումներ ենք մենք պատկերացնում ստեղծված այս ճգնաժամերի համալիրին ըստ էության։ Մի քանի խոսքով կուզեմ ներկայացնել այն չափումները և գործոնները, որոնք որ ես առանձնացրել եմ ազգային դիմադրող ունակության գործվածքի մասին խոսելիս։ Դրանք են սոցիալական համախմբվածություն, տնտեսական կայունություն, լավ կառավարում, արդյունավետ ենթակառուցվածքներ, ճգնաժամային ու արտակարգ իրավիճակներին պատրաստվածություն և արձագանքելու կարողություններ, հոգեբանական և սոցիալական կայունություն, շրջակա միջավայրի կայունություն։ Առանց այս գործոնների հետ աշխատելու, առանց այս գործոններում համակարգված և ամբողջական ուրեմն ռազմավարություն ձևավորելու, պարզապես հավելորդ է խոսել ազգային դիմադրողականության մակարդակի բարձրացման մասին։ Արտակարգ կարևորում եմ նաև ժողովրդավարական իրավական համակարգի կորելացիայի ընդգծումը ազգային դիմադրողականության մակարդակի հետ։ Իմ խորին համոզմամբ չի կարող լինել համակարգը դիմադրողունակ և պետությունը, ուրեմն հաջողած ազգային դիմադրողականության տեսանկյունից մեր օրերում առնվազն, առանց արդյունավետ և աշխատող ժողովրդավարական իրավական համակարգերի ներդրման, սինխրոնիզացման և կատարելագործման, ամենօրյա կատարելագործման, որտեղ ի վերջո, երբ մենք խոսում ենք դիմադրողունակության մասին, մենք խոսում ենք նաև ինչ-որ չափով անհատների ու անհատների համախմբի վրա կառուցված հասարակության դիմադրողունակության մասին։ Անհատը, որը որ ռեալիզացված չէ, որը չունի անհատական աճի հնարավորություններ, որը իր երկրում պաշտպանված չէ, չի կարող պարզապես լինել դիմադրողունակ, և հետևաբար իրենց վրա կառուցված համակարգերը նույնպես չեն կարող լինել դիմադրողունակ։ Այդ իսկ պատճառով մենք խոսում ենք նաև անհատի և հասարակության դիմադրողունակության մասին։ Պետական դիմադրողունակության մասին խոսելուց մենք առանձնացրել ենք մի քանի էլեմենտներ, որոնք որ կրիտիկական նշանակություն ունեն հենց ներկափուլում փոփոխություններ անելու տեսանկյունից։ Ամենաառաջինը Հայաստանի Հանրապետությունում իշխանության հաջորդականության սկզբունքների հստակեցումն է, հատկապես ճգնաժամային իրավիճակներում։ Նահանգներում, օրինակ, այս սկզբունք կոչվում է Նայթ Կոչ պրոտոկոլ, այսինքն գործադիր, օրենսդիր և երկրի ղեկավարության, սպանության կամ անգործունեության պարագայում իշխանության հաջորդականության մեխանիզմների և ցուցակների ձևակերպումը։ Սա Հայաստանում լրջագույն խնդիր է և, օրինակ, գործադիրում լավագույն դեպքում, չնայած դառնում եմ կասացում, կա սահմանված առաջին երկրորդ անցումը ուրեմն իշխանության բեռի, այսպես ասած, միջդեռ ցուցակը պետք է առնվազն 20-ին մոտ լինի, սա մեզ ցույց տալիս միջազգային արդյունավետ պրակտիկան։ Եվ սա նույնիսկ ուզում կգրել, սա հենց դիմադրողունակության տեսանկյունից արտակարգ կարևոր է, որովհետև ներկա փուլում 1-2-3 օրինակի համար հաջողական ակտի միջոցով ամբողջությամբ հնարավոր է կազմառուցել պետական կառավարման համակարգը և դրա գործունեությունը։ Հաջորդ կարևորագույն բաղկացուցիչը այդ դիմադրողունակության գործվածքի մեջ կարողունակ ընդդիմությունն է։ Մեր համոզմամբ, իմ համոզմամբ չի կարող լինել, չեն կարող մենք անգամ խոսել այդ քիչ առաջ ես նշեցի, հա, ժողովրդավարական և իրավական համակարգի տեսանկյունից ազգային դիմադրողունակության մասին առանց կարողունակ ընդդիմության։ Եվ կարողունակ ընդդիմության նշանակությունը ապացուցելուց բացի ես մի լուծում եմ
առաջարկ է, որը իթիպես այլ գործոնների պետք է միտված լինի Հայաստանում կարողունակ ընդդիմության համակարգի ձևավորմանը, դա երկուսակցական համակարգն է։ Իմ խորին համոզմամբ Հայաստանում լրջագույն խնդիր է ընդդիմության բևեռի ռեսուրսային բազան ֆրագմենտացվածությունը, որը հնարավորություն չի տալիս ձևավորելու համար Հայաստանում հզոր երկրորդ բևեռ, որը որ ի վիճակի կլինի մարտահրավեր նետելու, զսպելու և հավասարակշռելու իշխող ուժին։ Եվ դրա կոնցեպտուալ լուծում համարձակությունը ինձ վրա վերցրել առաջարկելու երկուսակցական համակարգի ձևավորումը Հայաստանում։ Հաջորդ կարևորագույն էլեմենտը քաղաքացիական հասարակության կարողություններն են։ Ընդհանրապես դասական էլեմենտներից բացի կոռուպցիայի դեմ պայքար, ուրեմն թափանցիկություն, հաշվետվողականություն, այս էլեմենտներին զուգահեռ նորագույն փորձ միջազգային ուրեմն ցույց է տալիս, սա էստոնական փորձին է վերաբերում, երբ որ քաղաքացիականությունը ներգրավվում է տարածքային պաշտպանության ստորաբաժանումների ձևավորման, դրանց ինստիտուցիոնալ կարողությունների համակարգման և հնարավորինս արագ մոբիլիզացման հնարավորություններ ձևավորելու մեջ, և այս ուղղությամբ նույնպես արվել է հետազոտություն և ներկայացրել են արդյունքներ։ Հաջորդը բնակչության թվի դինամիկան է, որը նույնպես ուղիղ կապում եմ ուրեմն պետության և պետական դիմադրողունակության, ազգային դիմադրողունակության հետ։ Առաջ ենք հաշվել որոշ լուծումներ, որոնք որ հենված են թե անցնող տարիների դատաբազայի, թե միջազգային փորձի վրա, որոնք ուղված են ծնելության մակարդակի բարձրացմանը, արտագաղթի դրդապատճառների վերացմանը, ներգաղթի խթանմանը, ռեպատրիացիայի խթանմանը և այլն։ Կարևոր են պարեն, հումք, տեխնոլոգիաներ, ակտիվներ, այս էլեմենտների անվտանգությունը, դրանց շուկաների բազմազանեցումը, և այս առումով երկու նորից կոնցեպտուալ լուծում է առաջ քաշվել։ Առաջինը, Հայաստանը պետք է լրջորեն զբաղվի այն նշած հումքի, պարենի, տեխնոլոգիաների և այլ ակտիվների պաշարավորման, իր կարողությունների մեծացմամբ, ձևավորմամբ, այդ պաշարավորման կարողությունները այսօր խիստ սահմանափակեն, և դրանց պաշարավորման ենթակառուցվածքները բավականին հնեցած են։ Եվ երկրորդը, Հայաստանը պետք է վերանայի Եվրասիական տնտեսական միության իրանքամակցությունը, այսպես ասեմ։ Ենթակառուցվածքների վերաբերյալ, ենթակառուցվածքները մեր օրերում դիմադրողունակության ողնաշարն են, կարելի ասել։ Հայաստանը ունի խնդիր ոչ միայն դասական առումով, հա, անվտանգություն, զարգացում, ապահովելու իր ենթակառուցվածքների, այլ նաև իր ենթակառուցվածքների կառավարելիությունը վերականգնելու։ Ցավոք սրտի մենք ունենք Հայաստանում խնդիր, և այո, կան ենթակառուցվածքներ, որոնք որ առանձին դեպքերում նույնիսկ զարգացող են կամ անվտանգ են ինքանով որքանով, բայց դրանք Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության կամ դիմադրողունակության տեսանկյունից կառավարելի չեն, և ճգնաժամային իրավիճակներում կարող են խնդիրներ առաջացնել։ Դրա համար ես երրորդ չափումն եմ մտցրել դասական չափումների մեջ ենթակառուցվածքների կառավարման դիմադրողունակության տեսանկյունից դրանց կառավարելիությունը Հայաստանի Հանրապետությունը։ Հաջորդը ջրային ռեսուրսներին է վերաբերվում, հատկապես մեր տարածաշրջանում ծովին ետք ունեցող, չոր կլիմա ունեցող և վատարացող կլիմայական պայմաններում գտնվող Հայաստանի Հանրապետությունում արտակարգ կարևոր են ջրային ռեսուրսները, դրանց կառավարումը, ջրամբարաշինությունն է առաջ քաշում որպես լուծումներից մեկ, ջր առնեմ առանձնացնում որպես լուծումներից երկրորդ, և երրորդը բավականին հետաքրքիր մի էլեմենտ եմ առանձնացրել, որը որ հիմա կարճ կուզեմ ձեր դատին ներկայացնել, դա այսպես կոչված փոխլրացնող կայուն պաշարավորում ապահովող հիբրիդային համակարգերն են, որոնք ոչ միայն ջրի տեսանկյունից, ջրի կառավարման և ջրի պաշարավորման տեսանկյունից են կարևոր, այլ նաև էներգետիկայի։ Պատկերացրեք արևային պանելների և հեկերի համակարգերի համաձուլում միացում ջրամբարաշինության հետ։ Այսինքն, մենք արևային պանելների ուրեմն միջոցով առաջացող էլեկտրաէներգիան կիրառում ենք ավելի ցածր ռելեֆային գոտուց ջուրը բարձրացնելու համար ավելի բարձր գոտի և այնտեղ ամբարավորելու, ջրամբարում պաշարելու համար այդ ջուրը։ Սա մենք անում ենք այն փուլերում, երբ որ կա արևային էներգիայի ավելցուկ, և այդ ավելցուկը չի օգտագործվում համակարգի մեջ։ Սա մեզ հնարավորություն է տալիս կինետիկ էներգիայի աղբյուր ունենալու, այսինքն մենք ունենում ենք պաշարավորված ջուր ավելի բարձր գոտում, որը ցանկացած պայը մենք կարողանում ենք բաց թողել և դրա շնորհիվ հեկից հոսանք ստանալ։ Սա հայտնի չափով լուծում է արևային էներգետիկայի ամենամեծ խնդիրը, որ ինքը կա միայն այն պահին, երբ որ կա ըստ էության արև, և դրա վրա համակարգի կայունություն կառուցել անհնար է։
Այս լուծումը նորագույն լուծումն է, որը որ այնպես կտրտված ռելիեֆ ունեցող պետությունների համար համարվում է իդեալական լուծում եւ ջրի պաշարավորման անբարավորման տեսանկյունից եւ պահեստային էներգային ռեսուրսներ ունենալու տեսանկյունից։ Սա որպես օրինակ։ Հաջորդ կարևոր ուրեմն հարցը ջրի հետ կապված, դա իհարկե Սևանն է, մենք ունենք կարևորագույն խնդիր Սևանում 25 սանտիմետր տարեկան պետության հազարությունը ջրի մակարդակի բարձրացման պահելու, բայց նաև ավելացնելու, որտեղ նորից եմ ուզում կգնել, դիմական պայմանները Հայաստանում միայն վատանում են եւ հնարավոր է որ 21 սանտիմետր ավելացումը Հայաստանում չէ բավարարի։ Եվ վերջապես վերջինը, Հայաստանում ուղղակի աններելի մակարդակի է թե ոռոգման թե խմելու ջրի կորուստը, որում հայտարարագրված, հա, ֆիքսված կորուստը, եւ նման կորուստի պարագայում, նման կորուստի թվերի պարագայում ուղղակի ավելորդ է խոսել ջրի արդյունավետ կառավարման եւ դրա որպես եւ դա որպես հիմք ընդունելու դիմադրողունակության մասին։ Այստեղ առաջարկները շատ են, կապիտալ ծախսեր, հողաշեն կանալների վերազինման, վերակառուցման, կոռուպցիայի դեմ նպատակադրված պայքար, եղած կառավարման համակարգի վերանայումներ, ջրօգտագործողների միություն եւ այլն, այդ հնացած համակարգի փոխարինումներ եւ այլն։ Ընդհանուր առմամբ ազգային դիմադրողունակությունը մի էլեմենտից, երկու էլեմենտից բաղկացած իհարկե ֆենոմեն չէ, այլ բազմավեկտոր, բազմաբաղադրիչ ֆենոմեն է եւ այդ ինչպես որ ժողովրդավարության մեջ, հա, չկա էլեմենտ, երբ որ դու ասես, որ դու այ աշխատանքներ կատարել ես գերազանց մակարդակի վրա եւ դիմադրողունակ համակարգ ես այլևս ստացել, սա իհարկե շարունակական աշխատանք է, բայց այս աշխատանքի մեջ ես փորձել եմ առանձնացնել այն հատվածները, որոնք որ կամ մշտապես քրիտիկական նշանակություն ունեն եւ ուշադրություն են պահանջում, կամ որոնք հենց այս պահին որոշ ուրեմն քայլերով եւ որոշ լուծումներով, որոշ աշխատանքներով հնարավոր է տարբերություն ստեղծել, հնարավոր է փոփոխություն ստեղծել գոյություն ունեցող իրավիճակի մեջ։ Շնորհակալ եմ ուշադրության համար։ Շնորհակալություն, պարոն Քոչինյան։ Ի դեպ ասեմ, որ աշխատության մեջ, որը ձեզ ներկայացրեք, նաեւ